Ելենա Արշակյանից ով աչքերի պատճառով հերոստասերիալի նկարահանումները շարունակվում են, սպասվում են հետաքրքիր զարգացումներ։ Հերոստասերիալի Instagram-յան պաշտոնական էջում պարբերաբար նոր տեսանյութեր ու լուսանկարներ են հրապարակվում հերոստասերիալի նկարահանումներից։ Հերոստասերիալում նկարահանվող դերասանները ևս կապը պահում են իրենց երկրպագուների հետ և պարբերաբար կազմակերպում հարց ու պատասխաներ, որի ընթացքում հարցերի մեծ մասը վերաբերում է հեռուստասերիալում նրանց կերպարներին։ Հեռուստադիտողներին հետաքրքրել է, թե արդյոք հեռուստասերիալում նոր կերպարներ կլինեն, թե ոչ, ինչինի պատասխան Ելենա Արշակյանը նշել է, որ շատ շուտով հեռուստասերիալի դերասանական կազմին միանալու է սիրված ու տաղանդավոր դերասան Արսեն Լևոնյանը։ Իսկ հեռուստասերիալում հետաքրքիր զարգացումների պակաս չկա։ Սառան որոշել է տեղափոխվել մոր հետ բնակվելու, սակայն արդյոք քույրերը նրան հանգիստ կթողնեն, թե ոչ։ Էմիլը Սառային հանգիստ չի թողնում, իսկ այդ մասին քույրերից մեկը տեղյակ է։ Կբացահայտի արդյոք Սառային, թե ով է Էմիլը, ում հետ է ամուսնացած և ինչ կապ ունի Սառայի հետ, կիմանաք հետևելով հեռուստասերիալի հերթական սերիային։ Իսկ Ռեբեկան ամեն կերպ փորձում է իմանալ ողջ ճշմարտությունը Սառայի մասին և թե որ կողմից կարող է հարված հասցնել Սառային։ Մայրն ուրախ է, որ վերջապես գտել է դստերը ու Սառան որոշել է տեղափոխվել իրենց հետ բնակության և ինչպես ինքն է նշում, Սառան փոխել է բոլորի կյանքը։ Իսկ թե ինչ է սպասվում հետագա սերիաներին, Արման շատ եմ կարծում։ Հիմա ջան, ես հաղորդում եմ, ես գրաբական եմ ունեմ։ Որպեսզի պատկերացնենք, մենք ինչ խիտ գրաֆիկով ենք աշխատել, այսօր առաջին անգամ եկել ենք նկարվելու, որ գոնե մի նկար ունենանք այստեղից։ Այսինքն մարդն է, ով մի շաբաթ է մեզ դիմանում, մեզ օգնում, մեր ռեկվիզիտները բերում, մեզ համար ամեն ինչ ինքն է արել։ Բարի լույս։ Խառնաշփոթին ուշադրություն չենք դարձնում, այստեղ ստեղծագործական խառնաշփոթ է, քանի որ ես Արմենիա հեռուստաընկերությունում եմ եւ նկարահանման եմ, բայց եկել եմ ձեզ հետ կիսվեմ մի նորությամբ, որը կարծում ձեզ կհետաքրքրի։ Ուրեմն նոյեմբերի 16-ին ես Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում հրավիրված եմ Սևակ, Խչո եւ Գուֆի համերգին։ Ինչի՞ եմ ձեզ ես ամեն ինչ ասում, որ հետո չասեք, մենակ գնացել ես, մեզ էլ ոչ մի բան չես ասել։ Լինքերը դնում եմ, կարող եք դուք էլ միանալ ինձ։ Շատ սիրում պահա, դրա համար որոշեցի ստորի անեմ, վերջացրել եմ պիլատեսի դասը և քանի որ ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ ես երկար ժամանակով բացակայելու եմ երկրից, որոշեցի մեկ ժամ սպասեմ և հաջորդ դասին էլ մասնակցեմ սթրեչինգի, իմ ամենասիրելի դասին։ Ու ինձ էստեղ տաք թե են հյուրասիրում, տնավորվել եմ, կմնամ սթրեչինգին, լավ կբացվեմ, կպարապեմ, շպագատս կբացեմ ու կգնամ մյուս գործերով։ Դասախոսում եմ աշխարհությունի նախընտրեք։ Եթե ուզում եք իմանալ որտեղ եմ, ուղղակի հարցրեք, կասեմ, շռայլություն չեմ ունի։ Բարի լույս բոլորին, հուսով եմ արթնացել եք, որովհետև ուրբաթ է, աշխատանքային օր է։ Ես առաջարկում եմ միացնեք Armenia TV-ին, որովհետև այսօրվա Armenia TV-ի բարի լույսը վարելու եմ ես։
Հուսով եմ կկարողանամ ձեզ փոխանցել այն ջերմությունը, որ հիմա բացակայում է մեր մայրաքաղաքից, և նաև փոխանցել ձեզ բարձր տրամադրություն և դրական հույզեր։ Չեմ ուշացել, արդեն պատրաստ եմ, իջնում եմ տաղավար և միանում եմ ձեզ, և շատ շուտով կհայտնվեմ իմ լավ գործընկերոջ հետ, Արմանի հետ, ձեր էկրաններին։ Կարծում եմ Արմաննա, թե Արտակնա, դեռ չգիտեմ ճիշտ ասած։ Բարի երեկո, ընկերներ ջան։ Ես ճիշտ ասած նոր եմ նայել մեր հեռուստասերիալի վերջին սերիան ու նաև հասրեցի նայել ֆիլմի մասին, քանի որ լեռները կհիշեն հեռուստասերիալի վերջին սերիան եթերագնացել իմ ծննդյան օրը, հոկտեմբերի 1-ին, ես առիթ չունեցա նայելու և իհարկե ձեզ հետ կիսվելու, բայց հիմա ուզում եմ մի փոքր կիսվեմ և ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ մեր հավատարիմ ու սիրելի հեռուստադիտողներին և իհարկե ամբողջ անձնակազմին, ովքեր աշխատել են այդ պրոյեկտի վրա։ Ես ուսով եմ ինձ հետևում են այն մարդիկ, ովքեր հասկանում են, թե ինչ է արվեստը, ովքեր գնահատում են մեր աշխատանքը և ովքեր կարողանում են տարանջատել մեր մասնագետ և մարդ լինելու կարևորությունը։